Սիրելի հայրենակիցներ, այսօր իրավիճակը մնում է լարված կորոնավիրուսի հետ կապված եւ ուղղակի շեշտեմ, որ մենք մեր մարտավարությունը չենք փոխել եւ արդեն իսկ վարչապետի եւ նախարարի կողմից նշվեց, որ այն մարտավարությունը, որը մենք որդեգրել էինք, գիտականորեն սկսում է շատ գիտական ուրեմն ամսագրեր, երկրներ փաստել, որ մեր երկիրը արդեն վաղուց սկսել էր այդ գործողությունները եւ այսօր հստակ տալիս են, որ առաջնահերթ եւ կարեւորը դա իրոք դիմակ կրելն է։ Ինչ վերաբերվում է մարտավարությանը, ես ասեմ, որ ընդհակառակը մենք ներկապային ավելացրել ենք մեր հետազոտությունների թիվը, այսինքն հիվանդների վաղ հայտնաբերում, նրանց սերտ շփված անձինք, որոնք հնարավորություն կտա որոշակի վարակի ուրեմն կանխարգելման գործընթացը առավել արդյունավետ կազմակերպելու համար։ Եվ նորից կուզեմ անդրադառնալ դիմակին, ինչու, որովհետև մենք այսօր փաստենք, որ ունենք ընտանիք, որտեղ չի պարտադրվում դիմակ գրել տուն, եւ հարային սննդի կազմակերպություններ, որտեղ նույնպես կարող ես դիմակ չգրել, եւ հենց սա է փաստում ամենառիսկային մասը, որ ունենալով հիվանդ, ունենալով սերտ շփված անձինք, հետազոտությունները ցույց են տալի, որ ընտանիքի բոլոր անդամները հիմնականում ոչ ժամանակները սա հիվանդանում են։ Եվ դա խոսում է այն մասին, որ մարդիկ սերտ շփվել են, իրենց գործընկերները, իրենց հարևանները բակերում սերտ շփվել են, եւ երբ որ համաճարակաբանական հետազոտություն ես կատարում, տեսնում ես, որ հարևանը, աշխատանքային գործընկերը գաղտնի շրջանում բոլորը հիվանդանում են։ Սա շատ ցավալի է, եւ սա խոսում է այն մասին, որ մենք հորդորում ենք այսօր զերծ մնացեք բակերում առանց դիմակի իրար հետ շփվելուց, անգամ տնային միջոցառումներ, երբ որ կազմակերպում եք, անգամ քիչ թվով անձանցով փորձեք գոնե պահպանել սոցիալական հեռավորությունը, կրեք դիմակ։ Դիմակը պետք է կրել ճիշտ, ամենակարևորը, որովհետեւ եթե դուք դիմակը կրում եք, բայց ոչ ճիշտ հանում եք, դնում եք, կամ թեկուս նույն քթի հատված, ինչպես շատ-շատ հողոցներում մենք տեսնում ենք իջեցված վիճակում, եւ անգամ իջեցնում են այն հատվածում, որտեղ կարող է նույն վիրուսը լինել, ավելի լավ է դա հավասարազոր է դիմակ չկրելու։ Եվ եթե մենք կանոնները չենք պահպանում, ճիշտ չենք կրում, դրանով արդեն իսկ ասվեց, որ եւ մեր առողջությունն ենք վնասում, եւ իհարկե մեր շրջապատի անձանց, որը հետազոտությունները ցույց են տվել, որ երկար ժամանակ այդ հազի, այդ ուրեմն շնչառության միջոցով, թքի միջոցով մենք կարող ենք շրջապատը ուղղակիորեն վարակել, եւ մարդիկ, որոնք ընդհանրապես մեզ հետ չեն շփվել, կարող են վարակվել։ Շատ կարևոր է նաեւ նույն ձեռքերի հիգիենան եւ սոցիալական հեռավորությունը, ինչի շեշտադրեմ, որովհետեւ այն վայրերում, որտեղ մենք սնվում ենք, որտեղ դիմակ ուզես թե չուզես դու չես գրելու, դու պետք է պահպանես սոցիալական հեռավորությունը, սակայն այսօր ցույց են տալի նույն սրճարաններում մարդիկ գրելով դիմակներ գալիս են սրճարան, եւ սրճարանում 3 4 5 հոգով նստում, չպահպանելով սոցիալական հեռավորությունը, ունենալով անախտանի հիվանդություն, վարակվում, եւ հետո իրենք էլ զարմանում են, թե որտեղից հիվանդացան։ Սա շատ կարեւոր հանգամանք է, այսինքն այն վայրերը, որտեղ մենք արդեն իսկ չեն կարող դիմակ գրել, գոնե պարտադիր պահպանենք սոցիալական հեռավորությունը։ Եթե այս գործիքակազմը մենք պահպանենք, ապա նորից ուզում եմ հանդրադառնալ հենց սկզբից ասելուն, որ երկիրը որդեգրել էր, որ մենք այս 3 գործիքակազմը պետ պահպանելով կարող ենք այս հիվանդությունը կանխարգելել, օր առաջ ես ձեզ վստահեցնում եմ, որ մենք ունենանք կայուն իրավիճակ։ Իսկ այսօր մեր վարակելության ցուցանիշը ցավոք սրտի 1 եւ 1-ից ավել է։ Սա նշանակում է, դեռ մենք արցանագրում ենք թվերի բարձացում։ Շնորհակալություն։